Շնորհակալություն ելույթի համար ձայնը տրվում է պատգամավոր Գառնիկ Դավթյանին, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Աղաջանյան, իրապես շնորհակալ եմ, որ դուք ձեր մի ամբողջ ելույթ նվիրեցիք մեր խմբակցության կողմից արված հարցերի եւ հայտարարությունների մասին։ Հուսով եմ հաջորդ անգամ նմանատիպ ելույթ էլի կունենանք։ Հիմա ի գործ։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, Ազգային ժողովի նախագահի պաշտոնը պարզապես վարչական կամ կազմակերպչական պաշտոն չէ։ Այն պետության սահմանության մշակութային հայելին է։ Խորհրդային նախագահը պատմության ընթացքում միշտ եղել է պետականության խորհրդանիշներից մեկը։ Հայաստանի Հանրապետության սահմանության համաձայն Ազգային ժողովը ժողովրդի ներկայացական մարմին է։ Իրականացնում է օրենսդիր իշխանությունը եւ վերահսկողություն իրականացնում գործադիր իշխանության նկատմամբ։ Իսկ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն Ազգային ժողովի նախագահը ներկայացնում է Ազգային ժողովը եւ ապահովում նրա բնականոն գործունեությունը։ Իսկ ով կարող է լինել Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահ։ Մի կողմ թողնելով իրավական հատվածը, անցնենք բարոյական կողմին։ Ազգային ժողովի նախագահի պաշտոնը պահանջում է ոչ միայն քաղաքական փորձ, այլև պետական մտածողություն, ազնվություն, արժանապատվություն, հավասարակշռվածություն, զսպվածություն, անաչառություն եւ բազմաթիվ այլ կարևոր հատկանիշներ։ Այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից առաջադրված տեխնացուն պարոն Ռուբեն Ռուբինյանն է։ Կարծում եմ ԿՊ-ում մարդ չկա, որ չճանաչի պարոն Ռուբինյանին։ Ռուբեն Ռուբինյանն այն մարդն է, ով հարգարժան լրատվամիջոցների հարցերին չի կարողանում պատասխանել հավասարակշռված ձևով։ Նա հաճախ դուրս է գալիս ինքնատիրապետման սահմաններից եւ մշտապես մեղավորներ է փնտրում։ Այստեղ կուզեի դիտարկել մի կարևոր հանգամանք։ Արդյոք Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահ դառնալը Ռուբեն Ռուբինյանի մանկության երազանքն է։ Միգուցե, բայց ոչ այն քաղաքական կարգավիճակով, որում հենց ինքը Ռուբինյանն է։ Տպավորություն չլինի, թե նախանձամիտ են, բնավ ոչ։ Պարզապես այն կենսագրությունը, որ ունի հենց ինքը Ռուբինյանը, նույնիսկ արդեն անցյալում մնացած ԽՍՀՄ ժամանակներում այդ նույն կենսագրությամբ չէր արժանանա անգամ կոլխոզի կառավարման վստահությանը։ Դուք 2021 թվականի դեկտեմբերի 18-ից 4.5 տարի հանդիսանում եք Հայաստանի Հանրապետության հատուկ ներկայացուցիչը Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Զարմանալի է, որ դուք ոչ միայն անցյալի 2008 թվականի դասերը չեք քաղել, այլ խորապես անհեռատես եք ինչպես 2021-ին, այնպես էլ 2026 թվականին։ Հիշեցնեմ, որ Թուրքիայի սահմանը փակվել է հենց Թուրքիայի կողմից։ Հենց Թուրքիան է, որ ձախողել է 2008 թվականի մեկնարկած հանրությանը հայտնի Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային դիվանագիտությունը։ Հիշեցնեմ, որ հենց Թուրքիան էր, որ bayraktarներով մեր Արցախում սպանում էր մեր տղեկին։ Հենց նույն Թուրքիան էր, որ ԱԳՆ Թանջու Բիլիքչիի խոսնակի միջոցով ասում էր, ուղի խոսքի մեջբերում։ Ինչպես հայտնի է, Թուրքիա-Հայաստան սահմանը փակվել է 1993 թվականին, այն բանից հետո, երբ Հայաստանը ներխուժեց ադրբեջանական տարածքներ։ Ու պարբերաբար սահմանի փակումը կապում էր Արցախի հարցի կարգավորման հետ։ Հիմա, պարոն Ռուբինյան, այլևս Արցախ չկա, այլևս Արցախի տարածքում հայեր չեն ապրում, եւ կռայք ինչ, մինչ օրս Թուրքիա-Հայաստան սահմանը բացված չէ։ Այստեղ թերևս ռետորական հարց է հնչում. միթե դուք էլ եք ուր տվել 2008 թվականի քաղաքական խայծը, որը իր պատմական դասերը ցույց է տվել հանրության կողմից։ Դուք, պարոն Ռուբինյան, արդյոք արձանագրող չեք։ Դուք պարզապես հետին թվով իրադարձություններ արձանագրող եք։ Ինչը ինձ համար էլ ավելի զարմանալի է, որ դուք ընտրությունների ավարտից հետո, երբ ուշ գիշերը ժամը 02:00-ին կանգնեցնում եք ձայների հաշվարկը, ինչը նաև անկախ Հայաստանի շրջանում երբևէ տեղի չունեցած գործընթաց էր, իսկ ավելի պատկերավոր ասված, ԿՊ-ն առաջին անգամ ձեռքերով մտել է քվեատուփի մեջ։ Արժանացել եք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ փորձառու դիվանագետ Սերդար Քլչի հետևյալ շնորհավորանքին։ Վերջին 4 տարիների ընթացքում մենք ստեղծել ենք արդյունավետ աշխատանքային մշակույթ եւ անկեղծ բարեկամություն, մեջբերման ավարտ։
Պետականաշինությունը այո, սկսվում է նաև հենց ազգային ժողովի նախագահի ընտրություններից, բայց ես պարզապես չեմ կարող ընտրել մի մարդու, ով չունի պատասխանատվության զգացում եւ չունի ձգտում աշխատելու հանուն Հայաստանի բարեկեցության։ Եվ վերջում ուզում եմ դիմել ոչ միայն Ռուբեն Ռուբինյանին, այլ նաև իշխող մեծամասնությանը։ Պետական պաշտոնները պարգևներ չեն, պարոն Ռուբինյան, դրանք պատասխանատվություն են ժողովրդի առաջ։ Այսօր մենք որոշում ենք ոչ միայն մեկ մարդու ճակատագիրը, մենք որոշում ենք, թե ինչ չափանիշներ ենք սահմանում Հայաստանի Հանրապետության համար։ Ես հավատացած եմ, որ Հայաստանի Հանրապետությունն արժանի է ազգային ժողովի այնպիսի նախագահի, որի անունն վստահություն է ներշնչում, իր խոսքը միավորում է եւ ունի, որի անունը վստահություն է ներշնչում, եւ որի գործնեության մասին խոսել ես առաջին հերթին հիշում եմ պետական արդյունքները։ Իսկ այդ տեխնացուն հաստատ, պարոն Ռուբինյան, դուք չեք։ Դուք ձեր դեմ ամենաուժեղ վկան եք, իսկ ավելի ճիշտ հակահերոսն եք։ Ռուբեն Ռուբինյանը այդ նույն քաղաքացիական պայմանագիրն է, որ այս ամբողջ կոկորտը ճղելով ասում էր. պետք է նշաձողը իջեցնել, որպեսզի հայերը կարողանան մնալ Ղարաբաղում։ Ես դեմ եմ այս տեխնացությանը, որովհետև այն հերթական նշաձողի իջեցումն է։ Շնորհակալություն։